Սիրում եւ գնահատում եք ամեն ինչի մեջ ճաշակ եւ որակ։ Գնահատեք կերամ ամառացին։ Դիզայնի լայն ընտրանի դասականից մինչեւ էկզոտիկ, էսթետիկ որակ։ Սասեյեմ, սուպերմարկետ ձեր տանը։ Բան է արել, չէ՞։ Արամ, դե վերցրու հեռախոսդ։ Ես քո Լևոնիս չես մը։ Չես հավարցակվի, որովհետև ես քեզ կոչնչացնեմ։ Լևոն! Բան ո՞նց է Լևոնը։ Ալե։ Ալելույա։ Քուս, ես ի՞նչ թարսություն ունի։ Սերևի բան ամուրացել։ Արամ, դե վերցրու հեռախոսդ։ Վերցրու հեռախոսը։ Ծովտոն։ Բալես։ Մամ։ Ինչ եղել ծովտոն։ Մամ, կան ես։ Մի խոսի, մի խոսի։ Կարևոր է դու, որ դու ստեղ ես։ Մի խոսի ցավը տամ եմ, չեմ թողնի, չեմ թողնի էլ գնաս, ինչ էլ որ լինի, չեմ թողնի, չեմ թողնի, չեմ թողնի, չեմ թողնի։ Վերցրու հեռախոսը։ Մամ, դու պիտի զգույշ լինես։ Վահանն է արել, չէ՞։ Դավիթ, ես ամեն ինչը Վահանն է արել, ճիշտ եմ ասում, չէ՞։ Ասա։ Մամ։ Արի Բալես, արի։ Արի Բալես։ Համ, բան է էլ է։ Ինչ գործում իստեղ Վահանի ընկերը։ Արամը, Արամը, Արամը թաշկինակը մոռացել էր մեր տանը, եկել է, որ վերցնի։ Շնորհակալություն։ Մենք էլ քո մասին էինք խոսում, քո ու Դավիթի։ Դավիթ ինչ կապ ունի, մամ։ Ես սուղակի Արամին պատմում էի, թե ինչ լավ եղբայրներ էիք դու։ Մամ, ինչ ես խոսում։ Լսի, Էդգար, ես գիտեմ, որ եղբայր կորցնել է ահավորը։ Դու ինչ գիտես։ Ինչ է, դու էլ ես աղբեր կորցրել, որ խոսում ես։ Ես եղբայրում եմ, փոքր, ուղղակի իրան շատ վաղուցվանից չեմ տեսել։ Ինքը ինձ ինձ շատ հեռու է։ Բա ինչի չես գնում աղբորդ մոտ։ Էդ ինչքան հեռու պետք ա լինի աղբերդ, որ չկարողանաս գնաս իրան տենաս։ Էդգար ջան, երբեմն այդ հեռու ասածը տարածության մեջ չի։ Մեկը երջանիկ մարդ ես։ Գոնե գիտես աղբերդ ողջ ա։ Քեզ ինձ հեռու, բայց ինքը կա։ Ինչ որ միտեղ ինքը կա, ոթե դու ուզես կարած գնաս իրան տեսնես։ Գիտես, Էդգար, քո եղբայրներ կուզանար գալ ու քեզ տեսնել։ Դու ի՞նչ գիտես։ Ինչ ա, ծանոթեր Դավիթի հետ։ Չէ, չէ, Էդգար ջան, ես Դավիթին չեմ ճանաչել։ Ուղղակի նման իրավիճակում ես եղել եմ ու համոզված եմ, որ ես պահին նա կուզանար հենց հայտնվեր այստեղ։ Մամ, ինչու՞ ես պատմում ես մարդուն։
Ես ուղակի ասել եմ, որ... Մաման... Մայրդ ուղակի պատմում էր, թե դուք ինչ հրաշալի եղբայրներ եք։ Դու մեջ մի մտի, ես քո հետ չեմ խոսում։ Էդգար, ո՞նց ես խոսում քո... մեր հյուրի հետ։ Հյուր? Ինչ հյուր? Եկել է թաշկինակը վերցնի, թող վերցնի, գնա։ Քիա կանգնել մնացել։ Վերջ դուր, Էդգար, ես... Դիգեր հասմի։ Արգելում եմ, լսում ես։ Պետք չի, ես Էդգարին շատ լավ հասկանում եմ։ Ես էլ նման կերպ կվարվեի։ Ամեն պատահական մարդու հետ հո չպիտի կիսվես։ Դուք հանգստացեք, ամեն ինչ նորմալ է։ Հանգիստ եղեք։ Չէ, Էդգար։ Լավ, որ այդպես է դուք զրուցեք, ես գնամ գազի վրա բան ունեմ, գնամ ստուգեմ։ Էդգար։ Կներես, Էդգար ջան։ Լսում եմ։ Բարև, Սանիկ, որտեղ ես։ Գործերով եմ, մի քիչ հետո կզանգեմ։ Արամ, Սակոն զանգեց։ Գիտեմ, տեղյակ եմ։ Ինչ ես պատրաստվում անել։ Դեռ չգիտեմ, չեմ որոշել։ Արամ, զանգի Ամերիկա, կապվի Սետրագիչի հետ, հրանտը պիտի իմանա, նայի, համը դուրս չկա։ Եղավ, հիմա դրա ժամանակը չի։ Ես ասում եմ… Հասկացա, լավ։ Վահանն էր։ Չէ, Վահանը չէր։ Ես մի շատ լավ ավակ ընկեր ունեմ, որին շատ հարգում ու սիրում եմ։ Ինքն էր զանգել։ Իր հետ ավելի մոտ ես, քան ախպորդ ես։ Ես ախպորիցս մոտ մարդ չունեմ։ Բախ, ես թող էլ հեռացել։ Ինչպես ստացվեց, որ ինձ մնար, երբեք այդպիսի բան չէի անի։ Ինչ ա եղել, ինքն է հեռացել քեզանից։ Ես եմ մեղավոր, ես եմ մեղավոր, Էդգար, հանգամանքներն հետպես դասավորվեցին։ Չեմ հասկանում, մեկա չեմ հասկանում, իմ աղբելն էլ հեռացավ ինձանից, չեր ուզում տեսներ ինձ, նույնիսկ նամակների չէր պատասխանում, Դավիթը դեռ կենդանության օրոք թողեց ինձ։ Բոլորիցս էրես թեքեց, նույնիցք ինձնից էրես թեքեց։ Գիտես հեշտ ա։ Ահա վրա։ Գիտեմ։ Ես էլ եմ իմ փոքր եղբոր հետ նման կերպ վարվել։ Հասկանում եմ, որ իրոք ահա վրա։ Ինչի, կարաս բացատրես, ինչի։ Չգիտեմ, Էդգար ջան, չգիտեմ, կան բաներ, որոնք ուղղակի բարերով չես կարող բացատրես, հասկանում ես, բայց մի բան հաստատ գիտեմ, ես իմ փոքր եղբորը կյանքիցս շատ եմ սիրում։ Ես էլ իմ մեծ աղբորն եմ, շատ սիրում, Դավիթը չնայես չկա, բայց մինչև հիմա իրան սիրում եմ, չեմ կարող մոռանամ։ Գիտեմ, գիտեմ, Էդգար ջան, գիտեմ։ Լավ, ես գնամ, Էդգար ջան, դու մամային կասես հաջողություն մի կողմից, եղավ։ Էդգար, Մամային լավ կնայես։
Վրես դու ինձ կարաս բացատրես։ Ինչի իմ ընկերների հետ այդտենց վարվեցի։ Նման բաները բացատրություն չունեն արամ։ Գիտես որն է ամենաահավոր բանը, Վրես։ Դավաճանությունը։ Դրանից ահավոր բան չկա աշխարհում։ Որն է ամենաահավոր բանը։ Իրանք քեզ փակեցին բանտում։ Ամենաահավոր բանը որն է։ Իրանք սպանեցին քեզ ալում։ Ճիշտ է։ Հիմա իմ հերթն է ոչնչացնելու են բոլորին։ Իրանք ինձանից հրեշ սարքեցին։ Ինձ հրեշ են սարքել, որ այդ դարն էլ ինձ չի ճանաչում։ Չի ճանաչում Դավիթին ու չի ներում այս տուն։ Ահ, այդ կանայք գին։ Այդ գինը գիտես ինչ արեց իմ հետ։ Ինքն ինձ կոտրեց։ Կոտրեց ու երկու մասի կիսեց։ Ես կիսեց, որ ես չգիտեմ հիմա որ կողմը բռնեմ։ Դրա պատճառով ես ինքս ինձ դավաճանեցի։ Բաց ինձ դավաճանեցի մեր անց հարազատներիս, բարեկամներիս։ Ոչ, արամ, այդ տենց չի։ Տենց ա, տենց ա, որ տենց ա։ Դավիթը դեռ կենթանից անորոք ինձ այնց հեռացավ։ Մեզ ինձ երես թեքեց, նույնիսկ ինձ ինձ երես թեքեց։ Գիտես հեշտ ա։ Էդգարը ճիշտ ա։ Ես համաչում, որ իրան չմոտեցա։ Ու չմոտեցա նրա համար, որ չկարողացա դավաճանեմ դատարանում մերին, իմ ընկերներին։ Չէ, Վրուլ, ես դավաճանեցի մերոնց այդ քայլով, իմ ընտանիքին, իմ մորս։ Արամ, սխալվում ես, տենց չի։ Տենց ա, Վրուլ, տենց ա։ Բայց ես քեզ խոսք եմ տալիս, մերին իրա ոտով ա գալու ստեղ, գալու այս դռնից ներս մտնի, ու ինքը դավաճանելու ա բոլորին, բոլորին անխտիր, մենքը տեսնես։ Վահանին էլ։ Առաջին հերթին Վահանին ինձ։ Դավաճանելու ա, բոլորին ա դավաճանելու, հիմա ինքը Սոնային փայփայում ա, սիրում ա, Քուրն է, չէ, ես կտեսնես, ինք իրա քրոշները դավաճանել, ես իրանց բոլորին հինգ մատի պես գիտեմ, ճանաչում եմ անգիր։ Վահան, ինչ, ես ինչ է, դարս ես անում։ Հա, բա։ Լարի մոտես։ Ու, վլա, ուր ես, ոնց ես ծանրացել, մի տարով են մեծացել, գրկել չիլնը։ Այդ հետող, ինձ լսին։ Վաղը ծնում դուտա, ճիշտա։ Են կամերան ենք արնում են, որ խանդում տեսան, թե ուրիշ բան։ Բայց մաման ասում է, այդ ինչ պետ չի։ Մաման, մաման ինչ ա հասկանում, դու մամային թողին վրա, գործ չունես, դու են ասա, ասում ես թե չէ։ Սե, թե չէ, դրել ես մաման ասում ա, պետք ա, պետք չի, տղես պետի ամեն ինչ ունեն, ամեն ինչ։ Ճիշտ ա, բա։ Դասը տորա։ Ես ինչ այլի երեխուներ ես ես տալիս։ Վաղը Վահանը չիս ծնունդն է, տարին մի անգամ էլ չի կարելի։ Մենակ ճիշտ ասա, քեզ թվում էր թե էլի մոռացել եմ, չէ։ Վարյան չկա, բա Վահանը, Վահանը չի ծնունդը կմոռանա, հա, ինչ ասիր։ Չէ։ Ապրես։ Վահան, Վահանի հետ խոսալու բան ունեմ։ Ասա լույսս։ Դուրս գանք հետո, հա։ Դուրս գանք։ Ինչ ես շարշարվում, 697,140։ Ես էլ քեզ բանում ասելու։ Ասա։ Չէ, իմը երկար է, դավայ, առաջինը դու սկսի։
Վահան պապանակ է։ Ես մարդուն ճանաչում ես։ Մերի սրա մոտ էր գնացել։ Ալիկ ասես, որ հետև է Մերին։ Ինչի՞։ Չգիտեմ, Արամ։ Ամեն ինչ խառնվել է իրար։ Մեկը մեկին սկսել է կրծել, ոչ մեկ ոչ մեկին չի վստահում։ Կարո՞ղ եք ես ելան կասկածում։ Չէ։ Ամենայն դեպս զգուշ կլինես։ Ասա ինչ է պետք անել։ Ինչու բան գլուխ հետ կախ կգործարամ։ Հասկացա։ Իսկ Ամերիկայի հաշվով ինչ կա։ Այդ կգործը չի, եթե տեղեկություն իմանաս, իմաց տուր։ Արամ, ոնց որ Սոնան։ Ինպես արամ ես չտեսնեմ, լավը տանգավրա։ Վահան, ես չէ ուզում, որ պապայի գալու մասին առաջինը Ալիկից իմանայր։ Փոխվել ա։ Հա, շատ։ Ծերացել ա։ Ահավոր վիճակում են։ Պիտի որ նույնը մնացած լիներ։ Վահան, ինչի՞ էր Ալիկին ասել, որ ինձ հետևի։ Գժվել ես։ Ինչա, էլ իրար չենք վստահում։ Մերի, եթե Ալիկը քեզ չհետևեր, դու կասեիր, որ հերը Երևանում է։ Ինչի՞ պետք է չասեի։ Ուրեմն, քեզ կասկածում եմ։ Որտենց այն չի գնալուց առաջ չասեցիր։ Պատրաստվում էի։ Իսկականից պատրաստվում էի, ասեի, Վահան։ Ուղղակի հետո փոշմանեցի։ Մտածեցի ճիշտ է մի հատ ես գնամ, տեսնեմ ինչ ա ուզածը հետո։ Հետո։ Ինչ էր ուզում։ Մենք իրա փայը լրիվ տվել ենք։ Ինչ ա փողերը քամուն ա տվել։ Ինչ գիտեմ։ Երևի։ Բայց դա ինձ չի անհանգստացնում։ Դա ինչը։ Վահան, ես չեմ ուզում, որ հերս շփում ունենա Լևոնի հետ։ Ես չեմ ուզում, որ առհասարակ Լևոնը իմանա պապու գոյության մասին։ Հերը տեն մարդը չի, որ տենց հեշտ հետ կանգնի։ Հա, բայց այսքան տարի չկար, չէ՞։ Բայց եկել ա, չէ՞։ Չգիտեմ, Վահան, ես կտրուկ դեմ եմ նրան, որ հերս առհասարակ շփվի Լևոնի հետ։ Մի հատ էլ ազեսություն թողնի երեխո վրա։ Հայո, չեմ բռնել այդ մարդուն ստեղից վտարը։ Վահան, ես լուրջ եմ ասում։ Ես հորս լավ եմ ճանաչում։ Ես էլ եմ հորդ լավ ճանաչում, դրա համար էլ ուզում եմ իմանամ, թե ինչ է իր ուզածը։ Չգիտեմ։ Ինչ անում ես, չգիտեմ, մենակ չվնասես։ Դե այդ արդեն իմ ձեռը չի։ Գիտես, որ հանկարծ համը հելավ, պիտի… Չէ, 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 Վահան, ես դա չեմ կարա։ Առանց հետ էլ այսքան տարի վախի մեջ ենք ապրում։ Դե ինձ համար էլ դաշ չի։ Մենակ քեզ զոհի տեղ մի դիր։ Միակ զոհը ես եմ այսքան տարի եղել։ Իդեպ քո ու իրա զոհը։ Հա, հա, դուք երկուսով այդ ամեն ինչը պլանավորեցիք ու այդ ամեն ինչը ձեր երկուսից շատ ձեռ էր տալիս։ Հոպլա, այ քեզ բան, այսօր թազա երկեր, հա, Մերի։ Վահան, ես լրիվ լուրջ եմ ասում, մի բան նենց չեղավ, երեխուն վերցնում եմ գնամ։ Ո՞ր։ Ինչքան հեռու ձեզանից, այդքան ավելի լավ։ Հա, դրա համար էր գնացել Դավիթի գերեզմանին, որը տեսար Դավիթին հիշար, հա։ Այդ ինչ կապ ունի։ Ո՞նց թե,
Հեջ կապ չունի։ Ես դա նկատի չունեմ։ Լավ, այդ սա հեջ։ Դու են ասա, Արամի առաջարկեց ինչ ենք անում։ Հետել հեջ լավ վաղթի չեք ավել։ Ես չեմ կարա, ես գործը իմ ձեռից բաց թողնեմ։ Ու դու էլ չես կարա։ Մարդիկ սաղ կյանքը սենց մի հատ վարիանտի են սպասում, որ շանսները օգտագործեն։ Ես այս շանսը ձեռքից բաց թողողը չեմ, էդի լավ իմացի։ Էլ չեմ ասում, որ էդի քո գծով է հենց մասնագիտական։ Ես Արամին արդեն դաբրոն տվել եմ։ Այս գործը, որ ստացվեց, խավարներ եմ թարգել։ Հեքիաթն է մի պատմի, հա։ Դու էլ գիտես, որ այդ մոլուսկի պրծում չկա։ Չէ, քո արև թարգելու եմ։ Խաղալներ խմելն են։ Վանիչուս արև եմ երդվում։ Երեխո արևով չի երդվես։ Ասում եմ, երկուսով միանի վրա չփոքրի։ Երեքով։ Ես դու Լևոնը։ Վանիչ, ի՞նչ ասիր, ասում եմ միանի վրա չփոքվենք։ Ուր վա։ Այ այդ մեկը թող մամատ ասի։ Ոնց ասի, նենց էլ կանենք իրա ուզածով։ Երևան, 2002 թվական։ Աղբերո, բարև։ Արի մատ գրկ է, չուշոյ հոչ ենք։ Ով կա տանը։ Արի, արի, ետեղ մի մնա, արի դու։ Սենյակում ոչ մեկիս հետ չի խոսում։ Ինչի դատարան չեկար։ Դավիթը ամենամոտ ընկերն էր, բայց քեզ ընդ էլ չտեսա։ Էդգար, Ռոհանցով, ես հիմա էլ եմ Դավիթի ամենամոտ ընկերը։ Իմացա, որ մոտն եք գնացել, ինչ-որ բանա ասել, հա։ Չէ, սիրտ չունեի, Վահան Հասմիկն ու Էդգարը գնացին, բայց Դավիթը չէր ուզը խոսեր հետները։ Պարսվան, է ինչ խոսար Ռոհանցը։ Ես էլ գնացի մոտը, բայց չուզեցավ գա տեսակության։ Հա հորս սարև գնացել ինչ ես հավատում։ Ես ուզում էի դատարան էլ գայ, հետո բայց մտածեցի, որ պետք չի։ Էդ ինչի որ։ Դե ախր Ռոհանցը, ոնց ասեմ, այդ օրը ես այդ թալանի օր էլի հենց։ Հա։ Ես Ալիկի հետ էի գարաժում էի, որ ինքը եկավ։ Հետո։ Եկավ ու չէ, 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 լեզուս չի ֆրա, որ ասա։ Էդգար ջան, գնա քո սենյակը, գնա ցավը տան, գնա։ Վահան, ես ուզում եմ ճիշտ իմանալ, Դավիթս սպանության հետ կապ ունի։ Հա,
ես եմ եղա, որ ես ու ալիքն ենք եղա, ախր մենք, բայց ես ինչ կարայի անեի Հովհաննեսը։ Պատմի Վահան, ես ուզում եմ ամեն ինչ իմանամ։ Այդ օրը դե ես ու Ալիկը իրա մոտ ենք, գարաժում ենք, դե գործից ենք խոսում, հետո Դավիթ եկավ, հա, ասես, որ ախր լեզուս էլ չի ֆարում, ասես, որ հետա այդպես բանա որոշել, ասում է ես էլ չեմ ուզում ձեր պես հարիֆի նման ապրեմ, մա ես միլիոնատեր եմ դառնալու, պատմեց իր այդ ամեն ինչի մասին, թե իբր մերին պիտի ես բռնյակների մեջ պահեմ, բան դե մենք էլ ես Ալիկը ասացինք, որ ինչ ես խոսում, այդպես բան չի կարելի, ոնց թալանելը որսա, թե բայց ինքն էլ բան արեց, թե մերին առաջարկություն ա ուզում գնանի, բայց ամաչում ա, թե ես ու Ալիկն էլ ինչ անենք, ասացինք, որ դու հիմա միտք ա, յանտուր այդ մտքից չի կարելի, չես գժվել դու, հետո ցիծաղ ես, խնդաս, բան թե յանի մեզ բան էր էլ անում, հարիվ ցնում էր էլի, վրսում էր, հա, դե մենք էլ, բայց, տես, օրինակ, եթե մենք չհավատայինք վերջում այդ ինքը չցիծաղեր, մենք կկանգնենք, դեմը չենք թողնի, այ վերջում է ծիծաղելը, որ չլիներ, ես չէ լինի, բայց ինչ անենք, դե տենց, որ վերջում արդեն ծիծաղած, ծիծաղելվել, ասես լավ, ես գնում եմ մերին առաջարկություն անեմ, մենք էլ դե ոնց որ պետք էր աշկալուսանք տվեցինք, ասեցինք գնա, լավ աչկալուսանք տվեց, Դավիթ, Դավիթ, լավ ախր, ոնց կարար տենց լներ Վահան, հա, ախր Դավիթս լավ տղա էր, դու հո գիտես, ոնց էլ սատանը մեջը մտավ, հա, այդ ինչ սատանա էր, թե որդից մեջը մտավ, ինչ անս, նսևա կյանքն այդ, այն այս ես էլ, մինչև հիմա, որ մեր թաղով կայլում եմ, սա վրս թարս եմ նա, չեմ կարում տնից դուրս գամ, սա հարևանների աչքերին չեմ կարողանում նա եմ Վահան, ինչ կան ժամանակը, վիճակում էլ ես եմ էլ, դրա համար էլ թողեցի գնաց ես թաղից, դու էլ չես ուզում իրա հետ կապ ունենաս, գիտեմ, քաշեց, սաղիս քաշեց, իրա հիմար խելքով առաջի հրդին իրա կյանքի վրա խաչ քաշեց, բանտից որ դուրս էլ գա, իրա հետ ոչ ոք չի ուզեն անգերություն անի, հաստատ։ Չէ, Հովհաննես, այդպես մի ասեմ, Դավիթը հիմա էլ եմ ընկերը, ուղղակի ես էլ պիտի իմ կյանքը դասավորեմ, բա որտեղ ես ինչ ես անում, դե դեպքից հետո ինձ հանեցին գործից ու լավ էլ արեցին, հիմա ես իմ գործն եմ դրել, տես մեր փոքր գործ եմ ձեռնարկել, ճիշտ է, Ալոնոր ասկիզ բնա շատ բան չի լինում, բայց կամաս կտես վել, ես վստահեմ, որ լավ կլինի, հե Վահան ջան, ընկերդ սա խաղերը խաղացել էր, մնացել էր ես մեկը, ուրեմն ասում ես ձերոնց բան չի ասել, հա,
Լավ, Վահան ջան, ես գնամ։ Գործեր ունեմ, չեմ կարելի երկար մնամ։ Բայց չտեղ էր, ես ժամանակ առ ժամանակ Երևան։ Եթե ինչ-որ բան լինի, ինձ էլ ասեք, ինչ անես։ Կյանքը մի ձև պիտի հաշտվենք կատարվածի հետ։ Լավ, գնացի։ Հասմիկցային կբարև եք։ Lemi hat he tari. Asmak zaten. Uzatıt hasar ha? Uzatıt hasar? Michael ստուգում ես։ Հասմացա, բայց ես ի՞նչ եմ արել, որ դրանից ավել ի՞նչ պիտի անեիր։ Ընկերոջդ դավաճանեցիր։ Թուրքի նման թիկունքից խփեցիր ու հիմա թաքուն եկել հոտոտում գնում ես, հա։ Ես Դավիթին չեմ դավաճանել, Հասմացա։ Ինչ չես խփի։ Ես քեզ փոքրուց եմ ճանաչում, դու միշտ էլ այդ ես եղել։ Հասմացա, դու իզուրս տենց ասում։ Իմ մեղքը ո՞րն է, որ տենց ես ասում։ Քեզ արդարացում չկա։ Իմ տանդուրը միշտ բաց է եղել քո առաջ։ Բայց մտքովս չի անցել, որ կրծքիս տակ օծ եմ տակացրել, որ հարմար պահի էի սպասում, որ երեխուս խայթես, հա։ Չէ, Ասմեքսա, իզուրս տենց ասում։ Ես Դավիթի առաջ լրիվ մաքուր եմ, ցավը տանեմ։ Ինձ դատարան չեկա, որովհետև ես չէի ուզում, որ հանկարծ իմ ցուցմունքով Դավիթը ընկերս մստի։ Չեմ հավատում։ Չեմ հավատում, Դավիթը մարդասպան չի։ Դավիթը չէր կարող տենց բան անել։ Գոնե դու տենց մի խոսի, ո՞նց է լեզուս պատտվում։ Ախր ցավը տանեմ, լեզուս պատտվի, չպատտվի, ինչ կա հետը ասում։ Մերին ինձ ամեն ինչ պատմիլա, հələ մի բան է լավ էլ։ Ինչ ուզում եք այդ աղջիկը դատարանում սուտ ցուցմունք տար։ Չէր կարա, չէ, դժվար էր, իր համար էլ էր դժվար։ Հետո Մերին Դավիթին սիրում էր։ Իս Դավիթը։ Դավիթը։ Դավիթը ի՞նչ։ Ի՞նչ Դավիթը ի՞նչ։ Դավիթը արեց այն, ինչ որ արեց։ Ձենդ կտրի։ Ես գիտեմ, որ դու հիմա այդ աղջիկա հետ ես։ Մորաքույրի ինձ ամեն ինչ պատմել է։ Հա, ճիշտ է։ Բա ու մենակ չէի թողնելու այդ աղջիկան։ Մեղք էր, չէ, չարչարվում էր։ Ստոր, դու Դավիթիս միշտ էլ նախանձել ես։ Դու այդ աղջիկա վրա վաղուց աչք ունեի, իր դեռային ժամանակ, որ Դավիթս ծառայում էր բանակում։ Չէ, չէ, Հասմիկցա, ես այն ժամանակ լրիվ աղբերականով էի այդ աղջկան դիրություն անում։ Դիրություն ես արել, հա, դիրություն ես արել։ Ու այդ աղբերականով երեխուս գլխին սարքեցիր, ուզածիդ հասար։ Հասմիկցա, կներես, բայց պիտի ասեմ, ես արթանալու բան չունեմ, ես Դավիթի առաջ իմ ընկերոջ առաջ լրիվ մաքուր եմ, չես հավատում, կարաս տղիցը հարցնես։ Չհամարցակվես, չհամարցակվես Դավիթիս անունը տալ, դու ինքնասիրություն չունես, գնա գրողի ծոցը, գնա ոտը տես տանը չլինի, գնա ասում եմ, գնա… Oh,
Ես ճիշտ կարող մարդսվել։ Դավիթիս մարդս կարջի։ Վերջո ամեն ինչ նորմալ է։ Դավիթը չի պատմել։ Դաժե չի ուզեցել տնեցիկին տեսնի։ Հելը որ ամեն ինչ մի պլանավորածով է գնում։ Մնում է մեկ-մեկ մտնել ստուգել։ Դավիթը մեզ չի մատնի։ Քեզ որ հաստատ չի մատնի։ Վահան, մենք ոնց ենք ապրելու այս ամեն ինչից հետո։ Ոնց ենք ապրելու։ Ոնց ենք ապրելու մեր արած ստորությունից ու դավաճանությունից հետո։ Իսկ դու մենակ չես։ Ես միշտ կողքիդ կլինեմ։ Ինչ անում եմ քեզ համար եմ անում։ Հիմա պիտի ամեն ինչ անենք, որ այս ամեն ինչը շուտ մոռանանք։ Մազոխիստ չենք։ Ոնց մոռանանք, ոնց մոռանանք։ Այդ անհնար է մոռանալը։ Չէ, անհնար չի։ Ամեն ինչն էլ հնարավոր է, այս աշխարհում անհնար բան չկա։ Վահան, ես հղի եմ։ Հղի ես։ Մերի ճիշտն ասա։ Մենակ թե ճիշտն ասա, երեխենովցա։ Մեր ես կեզ խոսք եմ տվել, որ անկախ ամեն ինչից միշտ կողքիդ եմ լինելու, բայց ես պիտի ճիշտ իմանա, մեր երեխան ումից է։ Մերի խոսը ասա, ումից է երեխան, իմնա։ Հա, քոննա, քոննա։ Հանգստացի։ Հանգստացի, ցավոտան, թե դու մոզվել չի կարելի։ Վահան, իմա ինչ ենք անելու։ Ես լավ նշանա։ Լավ նշանա։ Ամեն ինչ նորից պիտի սկսենք։ Ամեն ինչ լավ լինելու է, կտեսնես լավ լինելու ամեն ինչ։ Սկսենք սիրում։ Երևան, 2012 թվական։ Բարև։ Սոնա, ինչ ես անում այստեղ։ Վանը շատ գրքեր չունի, ես էլ սիրում եմ կարդալ ու այս գրախանութից եմ օգտվում։ Իդես տարօրինակ է, քո տարիքի աղջիկները ընդհանրապես սիրում են ինտերնետով ինչ-որ ինֆորմացիա փնտրել, բայց դու գիրք կարդալ Բրավո։ Չէ, ես սիրում եմ կարդալ։ Իսկ դու ինչ ես անում այստեղ։ Դե ոնց ասեմ, մի հատ մանկատուն կա, ես օգնում եմ այդ մանկատան երեխաներին, ես անգամ էլ որոշեցի այսպիսի գեղեցիկ գրքեր նվիրել։ Լավ չի։ Հետաքրքիր է, իսկ անցած անգամ ինչ ես նվիրել։ Անցած անգամ, անցած անգամ, դա չեմ սխալվում։ Հա, համակարգիչ, համակարգիչ եմ նվիրել։ Արամ, դու դիտմամբ ես անում։ Ինչն եմ դիտմամբ անում։ Դու լավ գիտես։ Դու գնալով ինձ ավելի ես դուր գալիս։ Ասում ես, գրքեր կարդալ սիրում ես, հա։ Իսկ դու։
Ժամանակին շատ էի կարդում։ Փակվում էի առանձին օր ու գիշեր կարդում էի։ Հետաքրքիր, այդ որտեղ ես փակվել։ Դե այնպիսի տեղ, որ ինձ ոչ ոք չէր խանգարում։ Բայց արի դրա մասին չխոսանք, ու ընդհանրապես պետք չի, որ դու դրա մասին իմանաս։ Ես խանգարում եմ քեզ։ Չէ, ինչս ասում, Սոնա ջան։ Դու երբեք էլ ինձ չես խանգարել։ Ընդհակառակը, ուրախ եմ քեզ տեսնելու համար։ Միշտ հիշի, ես քեզանից չեմ փախչում։ Հետալ չես փախչի, չէ՞։ Լավ։ Սոնա ջան, ես գնամ, քեզ երեխաները անհամբեր ինձ են սպասում։ Իսկ ինձ ասելու բան չունես։ Օրինակ։ Դե, օրինակ։ Օրինակ դու էլ արի հետս։ Իրոք ուզում ես գաս։ Դե ում եք սպասում, գնացինք։ Խնդրեմ, սա նույնպես դրեք իմ ընտրածների հետ ու վարկեք այս հարցերը։ Շատ շնորհակալ եմ։ Ձեզ։ Հասալու ես թե չէ։ Սի։ Հասալահան։ Ալիկ, մալադ է ծապե, լավ էլ վրաս վերականգնել եք, ուր ես հիմա։ Չգործի վրա եմ, ինչ կա։ Հը, մի բան պարզեցիր։ Չէ հելը։ Ես էլ մտացմում ես կլուբը նաղդը մետա։ Հանչը նադա էլ եմ էղել արդեն, ուրիշ գործ ապել։ Հետ տարա մի կնախ էլ կտկերել։ Հետ են գլխից իմ պլանն է էղել։ Ալիկ, դու գիտես, եթե ես մի բան մտքից դնում եմ, անպայման անում եմ։ Ես այդ գործում չկամ, վրես ուշ չդնես։ Հել մի սկսի, արիք բարի շենք։ Վահան, ասեցի, ես այդ գործում չկամ, յան տուր։ Այս հեռախոսի բաչուի, հերևակ խոսանք կը բարի շենք։ Գործերը, հետո գործում։ Սակո, գնում ենք։ Սակո! Ուրակորում է տանասունը։ Սակո! Սարկիս! Կիարամ ամարացի ընկերությունը, հաշվի առնելով բազմաթիվ հաճախորդների ծանկությունը, առաջարկում է ֆինանսական աշխարհի ապառիկ պայմանների լավագույն տարբերակները 0%, այո, տարեկան 0% տոկոսադրույքով։ Սասեյեմ, սուպերմարկետ ձեր տանը։